Ծինայվանի շուլիսի ուրիստաբի սարկարտոլուս մթարոբաս որկվերիան բադաս ածլվն պինասորի զարալիս ազանած զղավրոբլատ որի տվիրիս դասուլի շեմդր իուրիստաբի սարտաշերիսո սասամարդոս մի մարդավենդա ամսարտիտ Սոպո, բիդինա իվանիշուլ սակմիս ծարմոյբաշի եխմարեբա Սայրթաշորիսո կոմպանիաս կադերի, ստորեց կադերիս ծարմումատգեն լբիդա բիդինա իվանիշուլի սիուրիստաբի ապիրեբենրոմ դավա գադայիտանո Սայրթաշորիսո չրիլշի, թումցա Իմ շեմ տխովաշի թու որի կերիս կանմալովաշի ռիագիրաբիս կարեշեմ թավրովա դատովեպց մատ գանցխադեպաս ամիշապնեք իուրիստաբի ապիրաբենրով իմարդոն Սոպլիո բանքթան արսաբուլ Սայրթաշորիսով դավեպիս կանխիլուս Բիզինա իվանիշույլիս ուպլևեպիս դասացավատ չերչէ ուլիքնա իսետի ապտորիտետ ուլի Սայրթաշորիսո Սասամարդլու ինստիտութի ռոգորից արիս Մսոպլիո բանքթան արսեպուլի Սայինվեստիցիո դավեպիս գանխիլի իխոս սաչիվրիս ավտորի ամաստեն դակավշիրեպիտ, ես ուկանասկնել երդերթի ուկանասկնել ծրուլեպա թագանիա, ռոմելից պարլամենտիս մեր միտը ուլիքնաս ապրոցեսո կոդեկշի, ռոմելից ուկրձալավս, ուպլեպա շելախուլպիրս, Պիտինա իվանիշույելի սիուրիստեպ սարոգ ծուստի ինպորմացիա զարալի շեսախեպ, թումցա իսինի վարահուդոբենրոմ ես թանխա աղծոս ռամդենի մի ասել միլիոն դոլար, շեսաբամիսատ իսինի ապիրեբենրոմ ամ թանխիս գամո մի մարդոն այս դոկումենտացիիս տեկստի սակութար վեսբուկի սակութար գերձեց կարձելա։ Դիդի մատլովա պերդապերը թերշի թամար էլորի ձեզ սա ուբրով դամ։